Մարդիկ, ովքեր որ իրենց վրա վերցնում են ուրիշին դատելու, հոգևոր կյանքը առաջնորդելու, բարոյականության մասին խոսելու եւ այդ բարոյականության, հոգևորության, ինչպես նաեւ հարգանքի վրա կառույցը առաջնորդելու, իրանք պետք է հասկանան, որ հայտնի արտահայտություն կա, չէ, ասուդիկտո, իսկ դատավորները ովքեր են, այսինքն այն մարդիկ, որոնք որ եկեղեցու բակում, օրինակ Սուրբ Աննայի բակում քաղաքական միտինգներ են անում եւ հայրանքներ եւ վիրավորանքներ են հնչեցնում Հայաստանի Հանրապետության գործող եւ ընտրված իշխանությանը։ Բա այդ մարդիկ պետք է հասկանանք այդ մարդիկ ովքեր են։ Այդ մարդիկ ինչի են տենց իրանց իրավունք վերապահում։ Վերջի վերջո նորից եմ ասում, եկեք հայտարարենք, թող հայտարարեն, որ այլևս կուսակրոնություն։ Այսինքն ես ներողություն եմ խնդրում, այսինքն ես եկեղեցու հետ կապված, որպես քրիստոնյա մարդ, որպես մարդ, որը որ հավատ ունի, որևիցե ձևով չեմ կարող որևիցե բան ասել եւ հասկանալ, թե ես այդ ինչի եմ գնում, ինչի եմ այդ մարդկանց, օրինակ չգիտեմ, մարդիկան ձեռքն են համբյուրում։ Հիմա ուզում հասկանամ այդ ձեռքը այդ դրանից առաջ որտեղ էր։ Արժի այդ ձեռքը համբյուրել, թե չարժի այդ ձեռքը համբյուրել։ Ուզում հասկանամ, կարելի է իմանալ, թե չի կարելի է իմանալ դա։ Չէ, եկեք հասկանամ։ Լավ, այն մարդը, ով որ պատվիրաններից է խոսում, ով որ ինձ է քննադատում, ուրիշ մեկին է քննադատում, ով որ խոսում է երկրի բարոյական եւ քաղաքական ապագայի մասին։ Բայց չիմանանք այդ մարդիկ, այդ լավ ոնց հալնում, որ ուրիշներին կարելի է, մյուսներին չի կարելի։ Ես ճիշտ եմ հասկանում, եթե նրանք վարչապետի հրաժարականը չպահանջեն։ Ինստիտուցիաները չքննադատեն, դուք այս հարցը այդ երբ էին պահանջել։ 2020 չէ, 21-ին չէ, ավելի շուտ, պատերազմից հետո։ Հիմա որ թիվն է։